հարգելի հետևորդ, բաժանորդագրվեք մեր ալիքին, հավանեք տեսանյութը եղեք տեղեկացված։ Որոշեցի ձեր հետ նորից հատկերը սկիսեմ, այսօր ավելի պոզիտիվ կան երթևից է, որովհետև Հայաստանում տեսնում եմ, որ վիճակը օրեցօր ստաբիլացվում է, ավելի լավանում է, այն առումով, որ ներքի քայքայումը ու ներքին տագնապները օրեցօր քչանում են։ Դե մենք տեսնում ենք, որ այդ Բաղրամյանում մարդիկ քչանում են, մնացել են մենակ են հներ իրանց ընտանիքներով, պարոն Սարուկյանը էլ արդեն ասում է, որ մասնակցել է իմաստ չունի, ռեզուլտատ չկա, այդ փորձել է, ռեզուլտատ չկա։ Մարուկյանն էլ ընդդեղից օգտվում է, ու ոնց որ կանխատեսել էի կամած-կամած կծրվեն կգնան իրանց տներով։ Մարալի առումով երեք մեր հայուհին, որ ազատվել է, երեք խոսացի, շատ ուրախ ենք, բոլորն են ուրախ, բոլորը մտածում են իր մասին, որ շատ բաներ ա տեսել, շատ բաներ ա անցել, բայց պարկ ասո առողջ հասել ա դեմ։ Ուղղակի մի բան ես չեմ հասկանում, Ժողովուրդ ջան, այդ իսկականից իմ համար սենց բաները Հայաստանում որ լինում ա, հաճախ ա լինում սենց բաները, որ ես զարմանում եմ, ասենք այդ մարդը գերությունից նոր ա վերադարձել, նոր մի քանի ժամեր իջել էր Բեյրութ, ու ես ինչքան նայում եմ նորությունները, այդ մարդը մի տասատ ինտերվյու տվեց, այդ լրատվականները գնացին ընդեղ, ասեցի սկզբուս դաշնակները գնացին իրանց ռեկլամանին, ասին մենք ենք իրան հետ բերել, հետո ինչ լրատվական կա, այդ մարդու մոտ նստած է, չեմ հասկանում, այդ մարդը վեքեյշնից ա տուն եկել, թե գերությունից, այդ մարդ հանգիստ թողեք այդ մարդու։ Ես հասկանում եմ, որ այդ մարդուն ասենք հիմա այն վիճակում է, ինչ ասես կանի, կասակել է նստի խոսակը, նստի խոսա, բայց դուք չեք հասկանում, որ այդ մարդը ամիսներ գերության մեջ, ինի արդեն 100 անգամ մեռը սաղացել է մտքով, գնաց է 100 րոպե մեկ այդ միկրոֆոնը դեմ եք տալի, հարցեր եք տալի, լավ հասկացա, հասկացա, չի կարա էդի մի քանի շաբաթ հետո լինի, հետո նայում եմ այդ մարդը, ասում ես ֆիզիկապես լավ եմ, բայց հոգեբանի կարիք ունեմ, հենց ինքը ասում է, դա ձեզ չի ուշում, որ այդ մարդու մի քիչ հանգիստ թողեք։ Խնդրում եմ նորություններ, ազատություն, պրո, ղեկավարություն, հակա, կապ չունի, այդ մարալին մի քանի օրով հանգիստ թողեք, Ժորժ ջան, ես այդ կնոջը չեմ ճանաչում, բայց գիտեք չէ գերի ա եղել, գերությունից վերադարձել ա, շատ վատ վիճակում ա, դրել եք ընդ ինտերվյու տալ, այն իսկի չի էլ իմանում ինչ է ասում, ասենք, կարող է բաներ ասի, որ ճիշտ էլ չլինի, թողեք մի հատ այդ մարդը դզվի, նոր կպատմի ինչ ա, ոնց է, նոր կիմանանք ինչ վիճակ ա այդտեղ։ Չնայած մեր իմանալը այդքան կարևոր չի, կարևորը իր առողջությունն ա, իր ընտանիքը, մարդ ա, հայ մարդ ա, եկե հետը հասե, եկել ա իր ընտանիքին, փառք աստծո։ Էդի տենց, Ժորժ ջան, Հայաստանում երեք հայտնի եղավ, որ մարդկանց հարցում ա եղել ինտերնացիոնալ ինչ-որ կառույցի կողմից, հայկական մասնաճյուղի կողմից, թե որ ընտրություններ լինի, ում կընտրեք։ Այդտեղ զարմանալու բան չեղավ, ոչ մի բան, 33% ասելա կընտրենք ներկայիս ղեկավարությանը, Ժորժ ջան կներեք, են չայիս բաժակը մոտս չի, ջուր եմ խմում, մի չէլ մեծ բանով եմ խմում, ուրեմը 33% ասելա մենք կտրենք ներկայիս ղեկավարությանը, որը սպասելի էր, 3% բարգավաճ Հայաստանին, որը նորից սպասելի էր, ասեցի չէ, նրա ձեները ասենք ստաբիլի նման, հետում է իրա տարածքում, մարդիկ ընտրում են նրան, 2% էլ ընտրելու է Քոչարյանին, դե ասենք ենի ավելի հին-հինա, երբ իմ արդիկ կամ մորացել են իչեր արել, իսկ բանը դաշնակները, ՀՀԿ-ն են հների այդ վերջի հները, դրանց մի-մի տոկոս, ու մի 40% ժողովրդի ասելա մենք ձեն չենք տալու, մենք չենք հարնվելու ընտրությունների բանին, թե մի չեն հավատում կամ չեն ուզում ասեն, պրոբլեմ կլինի, բայց մարդիկ չեն մասնակցած, լավ, չմասնակցածները մի կողմ,
33%-ը ասմա ղեկավարությանը, հիմիկվա 3%-ը բարգավաճ, 2% Քոչարյան, 1% հենց հենց իրար վրա քարը տրակտի մի 7% չեն հավաքում այդ ընդդիմությունը։ Այսինքն նորից ապացույց, որ ասում են, բա մենք ժողովուրդ չենք, մենք ոչ, դուք ժողովուրդ չեք, դու մի փոքրիկ մասն եք, որ խանգարում եք, որ երկիրը զարգանա, առաջընթաց լինի, ու ժողովուրդը նորից ասեց, որ այդ իտենց է։ Մենք էլ ու հասկանում ենք, ասենք ընես չի, որ դրանք հիմա միանալու են, մի հատ կուսակցությունով են ներգրավում, այդ հայրենիքի փրկությունը, որ ասում են, հոնտրություններին հայրենիքի փրկություն բանով չեն ներգրավում, ամեն մեկ էլ մի 1%-ով բանով գալու են, ոչ մի ձենը չհավաքեն։ Այդ էլ էտենց, ու ասել եմ, Ծառուկյանը ժամանակը հեսա եկել է արդեն կթեքվիս դեպի ղեկավարություն, որովհետև նա հասկանում է այդքանը, լուսավոր այդ Հայաստանն էլ այդ բանը, Էդմոնդն էլ, դա էլ ասենք այդ արանքով բարգավաճի հետ կգնա, ընդ էլ տակը բան չի մնա։ Մի խոսքով ընտրություններն էր որոնի ավելի ահռելի ձևով վատ ենաների համար, այդ էլ էտենց, ու այդ բանը արդեն ընգնում է, էլի թափում է իր արից, 17 պլյուս էլ չկա, ես արդեն 17 պլյուս ենք ասում, բայց ընդե 5-6 պլյուս էլ չկա արդեն, այդ էլ էտենց։ Ժորժյան, բերեք մի հատ սենց բան ասեմ, գերիների առումով, նրանք որ չգիտեն, ես իմ Հոլանդիայի ծանոթների ընկերների հետ մենք խումբ ենք կազմել ու փորձել ենք տարբեր ձևերով գերիներին աջակցենք, օգնենք, թեկուզ մի քանի հատ գերի անունով, ազգանունով, եւ ասեմ ավելի, փորձել ենք նույնիսկ կապ ստեղծենք ազերբայջանական կառույցների հետ Եվրոպայում, որոնք ավելի մարդասիրական են, որ փորձենք գոնե այդ գերիների անունները իմանանք, ոնց են, լավ են, ծնողների հետ կամ ասենք ընտանիքների հետ կապի մեջ բերենք։ Շատ դժվար է եղել, որոշ բաներ ստացվել է, որոշ բաներ չի ստացվել, հիմա սենց բաշ չեմ կարող ասեմ, բայց սենց մի հատ բան ասեմ, Ժորժյան, տեսեք, մենք մեր ղեկավարությունը ասում ենք բերեք գերիներին, ասենք կամ էլ մենք Ադրբեջանին ասում ենք այդ գերիներին տվեք, բայց մի բան, որ մենք չենք պահանջում, ես չեմ տեսնում դա, ես չեմ տեսնում, որ գնանք պահանջենք, որ Պուտին պապիկը մեր գերիներին մեզ տա։ Ինչ եմ ասում պահանջել, դե իհարկե է, մենք խնդրում էլ ենք, խնդրել էլ ենք, այնա Մարալի հետ գալնել, էլի Ռուսաստանից կազմակերպվեց, շատ լավա, շնորհակալ ենք, բայց Ժորժյան, այսօր ես տեսա, որ հայր մայրերը, որ կասկածում են, որոնց երեխաները գերի են կամ գերիների ծնողները, այսօր առաջի անգամ դիմում են Ռուսաստանին։ Ես ուղղակի դա իմ համար միշտ հարցական է եղել, մենք ինչի Ռուսաստանին չենք դիմում, դա այն ժամանակ էր մեր իմ համար հարցական եղել, նույնիսկ երբ Փաշինյանը գնաց Ռուսաստան, որ այն 20 քանի հոգին, որ ասում էին Փաշինյան դավաճակ կամ ցուցակ էին գրել, բան էին արել, բայց ոչ մեկ չէր ասում, պարոն Պուտին, կոնտրակտ եք, չեք կապել, դու էլ ստորագրել ես, դու ես կանչի ասես ստորագրել ես, ստորագրեք, բա մի հատ ուշադիր եղի, որ այդ կետերը, այդ 9-րդ կետը գոնե անեն, 10-րդ կետի մասին եք խոսում, ասենք այդ անցումը Զյունիքով բանով, բայց այդ մասով մինչ օրս ոչ մեկ մեծ մասշտաբով չի կանգնի ասել, պարոն Պուտին, Վլադիմիր Պուտին, Վլադիմիրովիչ, չգիտեմ ինչ շնորհքին ձևով իհարկե, ասել եմ, չէ Ժորժա, ռուսերը մեր ախպերներն են, մեր ընկերներն են, ինչպես ֆրանսիացի, ամերիկացի, մոզամբիկցի, հարգենքով պետք է վերաբերվել, բան չունեմ ասելու, բայց մի օր չեղավ մեկ, մի հատ գնանք, ասենք հարկ, որ ոչ թե մենակ խնդրենք, այլ ասենք պարոն Պուտին, ստորագրել եք 3 հոգով, ոչ միայն Հայաստանն ու Ադրբեջանը, ու այդ ստորագրման երաշխիքը այդ պաշտպանության հետ, դուք եք, բա մեր գերիները ինչ եղան, մենք պահանջատու չենք, այդ հարցով չեմ հասկանում, այն մարդիկ, որ քլնգում են, ասում են, ասենք Փաշինյանը ինչի չհելավ Ալիևին քֆուր տա կամ ինչ անի, լավ ասենք հելավ քֆուր տա կամ հելավ ասեց գերիներին չեն տալի, վատ մարդիկ են, ասենք մի հատ մեծ քֆուր, լավ այդ գերիները հետ կգան, կամ ասենք սենց ասեմ, տեսեք Մարալը ընդեղ բան էր, չէ, գերի էր, մեր մոտ Հոլանդում դաշնակները գնացին Ադրբեջանի դեսպանատուն, ասին Ալիև տերորիստ, քֆուր տվին Ալիևին, բանարին հազար մի բան, դրանով օգուտ տվեցին Մարալին, դրանով են Մարալին հետ բերել,
թե կարողա դրա պատճառով մարանին մի հատ վատման արածել եմ ընդեն։ Հասկացանք, Ադրբեջանը չի աշխատում մեր հետ, հասկանում եք, այն բեղերով այդ անասունը ընդեղ նստած, այնի ասենք ուրիշ իր ձևով, իր օլիգարխ ձևով, իր երկիրը առաջ է տանում։ Կերիները չի ուզում, չի տալի, ասում են տերորիստ են, ասա դի հասկացանք, այնի անասունը, մարդկայինով եմ ասում, ոչ թե բանով, այնի մարդկայինով, մարդկային մարդ չի, մարդկայինը լեր իր ժողովրդի դեմը տես չեր անի, իր երկիրը չեր թալանի, հասկանում եք, դուք որ մի հատ լավ մտածեք, մենք ունեցել ենք Սերժ Ռոբիկ, իրանք ունեն Ալիև, իրանք այն Ադրբեջանի աղքատ խավը, կամ ասենք այն խեժ խավը, դրանցել են թալանը, չէ՞, դա իր երեխեքի համար կղզի մղզի առեսի, որտեղ Ադրբեջանում 30 տարվա այդ Շուշիից բանես փախասները, մինչև որը տուն չունեն, ադրբեջանցի են, բայց մարդկայինով որ նայում ես, դրանք էլ են, չէ՞ մարդ, ասենք այդ Ալիևը, որ իր ժողովրդին, իր խեղճ, իր ազգին չի նայում, գնացել ենք, ասել ենք, ասում ենք գերիտուրը, սպասում ենք, այդ դեպիլը մեզ գերիտա, այնի չի տա, բայց դա ավելի գլխավոր մարդ կա, դա Պուտին պապիկն է, ու ինչ եմ ասում Պուտին պապիկ, նրանք, որ Քեմալ Լենին պայմանագրից տեղյակ են, որը պետք է վավերագրվի շուտով, 100 տարին անցնում է, նրանք շատ լավ կհասկանան ես ինչ եմ ասում, մենք պահանջատու պիտի լինենք մեր մեծ եղբայրից, ռուսից, այսինքն Պուտին պապից, ու այսօրվանից ձեզ խնդրում եմ, հորդորում եմ, կազմակերպեք խնդրանքի պահանջի ցույցեր ռուսական մարմինների մոտ, Ռուսաստանի հայեր, խնդրում եմ դիմեք Պուտինին, ոնց եք ցույց կազմակերպում, ասենք, որ ոնց է կազմակը, որ են ծիրանը չեին ծախում, ոս գնացիք, բերեցիք, լավ արեցիք, մի հատ սենց արեք, թո Պուտին պապին ու բոլոր աշխարհն էլ, որ հասկանա Պուտին պապին ա պետ բանի, այդ գրացի, ստորագրացի գլխավոր հերոսը, այդ Լավրովյան պլանները մինչև օրս մի հատ ուշադիր նայեք, նրանք որ չգիտեն դա ինչ է, մի հատ ուշադիր նայեք, մինչև օրս սիրուն ձևով ոնց գրած ա տենց արվում ա, հակալնգում ենք, ասում ենք էսի արեց, զենի արեց, ընդդիմությունը ներսում է ասենք իրա խաղը տալ, իրա շահի համար, բայց ընդդիմությունը մեղավոր չի, որ Ալիևը չի տալի մեծ մասշտաբով, ճիշտ է, խանգարում է ստաբիլությունը, բայց ընդհանուր այդ գլխավոր գերոյ, այդ գլխավոր հերոսը, այս ծրագրի, Պուտին պապիկն է, մեր մեծ աղբերը, մեր սիրելի, հարգելի Վլադիմիրովիչը, թե ոնց անում է, Վլադիմիր Պուտինովիչը, ինչ է, Վլադիմիր Պուտին, կազմակերպեք, կազմակերպեք, Հայաստանում կա ռուսական դեսպանատուն, կազմակերպեք, շատ սիրալիր, գնացեք մեծ մասշտաբով, մեծ մարդկանց խմբով այնտեղ, կանգնեք եւ պահանջեք գերիների վերադարձը, ասեք, որ Պուտին պապի, բա ասում էր հետ են գալու, դու ընդեղ չես էլ ես ստորագրելուց, ներկա էին, ինքն էլ ա ստորագրել, բա ինչի չի կատարվում, բոլորը բոլորի դիմաց, ասել են, բայց ոնց եղա, բա տենց որ էլի կեսից են այն մնացածին էլ, եթե ուզեինք, ասեին նրանք էլ ասենք տերորիստ չեն, բայց նրանք էլ ասենք մահացել են օրինակ, ասենք ու դեպքում չէին տա, բայց դուք ընդեղ ստորագրել եք պարոն Պուտին, որ ասենք այդ կետերը արվի, չէ, հիմա բոլոր կետերով ասում եք արեք, Լավրովյան պլան, բայց կետը ինչ եղավ, այս գերիների հարցը պետք է լուծվի, բայց այս գերիների հարցը ժողովուրդ ջան, բալանիքը Պուտին պապիկի ձեռքն է, հասկանում եք, մեր լավ աղբոր, մեր մեծ աղբոր ձեռքն է, մենք չպետք գնանք ասենք եսին որտեղ Հայաստան ինչ-որ մինիստրության կամ մինիստրից ասենք գերիներին բեր, այնի իրան ճղի էլ, մենք պետք է հասկանանք, ճղի էլ չի կարա բերի, ասեմ ավելին, Արցախում ցանկացած բան, որ կատարվում ա, դուք հիմա ինչ կարծում եք, ռուսը եթե դա չէ ցանկանա, ինչ-որ բան ընդեղ կարող է կատարվի, ռուսը եթե չցանկանա, օրինակ եմ ասում, չցանկանա, որ ադրբեջանցի գային մտնեին Շուշի, դու կարծում եք Ադրբեջանը այդքան կար, որ դա աներ, կամ Թուրքիան, կամ թեկուզ Ամերիկան, որ կամ մտնի ռուսի տիրույթում, ընդեմ որ ռուսն ա, հլը միջև, Կավկասում մի հատ տեղ ա մնացել Կովկասում, Հայաստան, Արցախ, այնրանք էլ գալտեղ մտնեն, մի հատ էլ բան անեն, հա, ռուսի դիմաց բան անեն, ուրեմն մենք պիտի հասկանանք, ժողովուրդ ջան, որ Պուտին պապիկը, ու ինչ եմ ասում Պուտին պապիկ, որովհետև Ռուսաստանում, եթե ասենք ռուս կառավարիչ, մի մարդ կա,
ոնց որ Հայաստանում մի մարդ կա, Ռուսաստանում էլ նույնն է, Պուտին պապիկն է որոշումներ կայացնում, ու նրա որոշման մեջ չկա, որ գերիները կան, դուք պատկերացնում եք, եթե Պուտինը ուզենա, կամ օրինական հայտարարի, որ Ադրբեջանը միջև վերջի գերին պիտի ասենք մի շաբաթվա մեջ հետ դա, պատկերացնում եք ինչ պետք է լինի, Ադրբեջանը կասի չէ, բայց եթե տես բանկը, ինչի չի անում պարոն Պուտինը, եթե տես բանկը, մենք ինչի չեն գնում պահանջենք պարոն Պուտինից, շնորհքին ձևով, Ժորժ ջան, ես չեմ ասում գնա քվուր տակ ինչ անենք, ռուսը մեր եղբայրն է, մեր շատ բարելից, բարելի, ոնց են ասում, մեր մեծ սրտացավ եղբայրն է, բայց ինչպես Ամերիկան, Ֆրանսիան, Մոզամբիկը, Մալդիվները, ու ինչ ասեմ, Տաջիկստանը, ես ինձ որտեղ, նրանք էլ են մեր եղբայրները, հարցը դրանում չի, բայց ով է մեր իսկական եղբայրը, նա է, որ մեզ ավելի շատ կօգնի, ու ես հավատում եմ, որ ռուսը կօգնի, ուղղակի երևի իրանք տեղյակ չեն, որ մենք ուզում ենք, որ ինքը օգնի, բերեք անենք, բերեք կազմակերպենք, գնանք ռուսական դեսպանատան մոտ, տորթով, ոչ թե ասենք բանով, գնանք հյուրասիրենք իրանց, խնդրենք, որ խնդրում ենք գերիներին վերադարձրենք, Ալիևին մի խնդրեք, Ալիևը այդ կլուշնիկն է, ինքը պահում է, բերողը ռուսն է, հասկանում եք, մեզ ռուսն է կանչել ասել արեք ստորագրենք, մեզ տարիներ ռուսն է, զանգում էի, կներեք Ժորժ ջան, բերեք ոչ թե թշնամությամբ լցվեք ռուսի դիմաց, այլ հասկանալով, թե իրանց պոզիցիան որն է, եւ պահանջատու ենք Ժորժ ջան, լսեք ոնց այդ գումարների հարցը չէ, որ ասում ենք հիմնադրամի գումարները բանը, ասեցի մեկ պահանջատու ենք, ես անձամ գումար եմ տվել, ուզում եմ իմանամ իմ գումարը որտեղ, իմ գումարը տվել եմ զինվորի համար, պետք է նա հասնի զինվորին, պահանջատու եմ, դրա համար հետևում եմ, նույնը այս հարցում, մենք ազգովի ուզած չուզած այդ ստորագրությունը արել ենք, մեր գլխավոր հրամանատարը, երկրի կառավարիչը գնացի արելա, լավ, հիմա համաձայն լինես չլինես, արվելա երկրի կողմից, հիմա մենք պահանջատու ենք, այն բաներով էլ, որ մենք պարտավոր ենք, անում ենք, արել ենք, բայց որ պահանջատեր ենք, էլի նույնը պահանջում ենք, մենք պահանջում ենք ոչ միայն Ալիևից, Ալիևը երկրորդ այդ Հայաստանի նման բան է, դրա վերևը, այն մարդը, որ վերևը նստել է, գլխավորը, դա ռուսն է, պահանջում ենք գերիների հետ վերադարձ, ու ասեմ ոնց է արվում, մեծ խմբերով, տարբեր երկրներում, թույլատվություն եք հարցնում այդ երկրի պատկան մարմիններից, որ գնաք ընդեղ դեմոնստրացիա անեք, ոչ թե ասենք բաթ ձևով դեմոնստրացիա, որ գնաք սիրուն ձևով, կարող է մեկը դուդուկ նվագի, կարող է մեկը հայր մեր ասի, կարող է մեկը տորթխի տանի այդ Ռուսաստանի դեսպանատան աշխատողներին տա, բայց մասսայական Եվրոպայով, Ամերիկայով, Հայաստանով, Ռուսաստանով գնում ենք ու պահանջում ենք մեր գերիների վերադարձը, պահանջում ենք, բայց նորից կրկնեմ, մի քանի անգամ ասեցի, որ չմոռանաք շնորհքին ձևով, չենք սադրում, որտեղ դրանից օգուտ չկա, մեր մեծ բարեկամին չենք վատաբանում, դրանում էլ օգուտ չկա, եթե անենք, շնորհքին ձևով գնում ենք ու մեր ձայնը լսեցնել ենք տալի, ես Ռուսաստան նայում եմ, մի հատ մարդ կա, իմ ընկերների մեջ էլ կա, կարծում եմ մեծ հարուստ մարդ է, բանը տենց այդ մասնակցումը, ամեն օր մի հոգի մարդ ընդնել է, որ այդ բանը վեկանել է, որ մեր գերիների համար, արա ամոթ է, Ռուսաստանում այդքան հայ կա, միլիոններով հայ կա, մի հոգի անդեղ էտում նստում, այդ մարդուն աստված կյանքը երկար կյանք տա, որ նստում է, բայց մենք չենք ամաչում, որ այդ մարդը մենակ ապտե գնացել նստել, ում հետ խոսացի, ասում է գերիները, գիշերը չեմ քնում մեր գերիները, արա դե մի բան արեք, կազմակերպեք, էսի արեք, Վալանիկը Պուտին պապիկի ձեռքն է, Վիոլետա ջան, զանգում ես, լայվ եմ անում, սիրելի, ես քեզ կզանգեմ, մի վարկյան Ժորժ ջան, ուրեմն այս մասը շատ կարևոր է, դրա համար եմ հետներդ ուզում կիսվեմ, Ժորժ ջան, տեսեք
Esteman կարող է այդ իսկականից մեզնից սկսի ու այդ գերիների հարցը լուծվի, հասկանում եք, հիմա հեսա բացատրեմ, նայեք Ռուսաստանը գլխավոր դերակատար է այս պայմանագրի մեջ, այդ ամսի 9-ին ստորագրած, դրանից հետո է Ռուսաստանում ստորագրած, գլխավոր դերակատարը, գլխավոր այդ կերպարը, որ կարող է դեմքի կորուստ ունենա, որ ասենք ասես չարես, դա Ռուսաստանն է, հասկանում եք, ու միջ օրս ոչ մեկ չի դիմում օրինակա Ռուսաստան մեծ մասշտաբով, ասի Ռուսաստան ջան, դու պետք է անես, ոչ թե հայը պետք է խնդրի, դու պետք է Ադրբեջանցու հետևից ընկնես, Ալիևի ականջ օլորես, ասես հենա հետ տղեկին ուղարկի, ոչ մեկ չի անում, ես հասկանում եմ, Հայաստանի ղեկավարությունը կարողա չի անում, որտեղ այդ պոզիցիան չունի, հասկանում եք ռուսի դիմաց, բայց մենք որպես ակտիվիստներ, որպես մարդկային մարդիկ, մենք դա իրավունք ունենք անել, ես իրավունք ունեմ, գնամ ասենք Էկվադորի դեսպանատան դեմ, որպես հայ, ասեմ Էկվադորում աշխատավորների օրենքները խախտողներին ամոթ ձեզ ու ղեկավարություն, խնդրում եմ նրանց օգնեք, ասենք ես մարդկայինով եմ մոտենում, ես գալացող կիրակի օրը գնալու եմ դեմոնստրացիա անեմ այդ մոլորակը, որ կեղտոտում են, այդ կեղտերը գցում են, բան դրա դիմաց, որ ավելի բնությանը լավ բարնենք, ասենք ես մարդկայինով եմ բանալու, ոչ թե պոլիտիկայի հարցով, մարդկայինով գնացեք, խմբավորվեք, մարդկայինով գնացեք, դիմեք, ես սա ասում եմ ու ես սա կազմակերպելու եմ Հոլանդիայում, արդեն դրանով զբաղվում եմ, գնալու ենք ռուսական դեսպանատան դիմաց, մեր սիրալի աղբերներին և քույրերին խնդրենք, որ իրանց մեր, ոչ թե իրանց, մեր Պուտին պապիկի բոլորիս, որովհետև Պուտին պապիկն է այդ տարածաշրջանում ասիչը, ասենք, որ մեր տղեկին հետ բերի, ու ուրիշ ձև մի նայեք հարցին, ուրիշ մարդ ոչ Փաշինյանը կարա բերի, ոչ Ալիևը կբեք կթողի, որ գա, չէ, Ալիևը մեկ էլ գիշերը չի քնում մեր տղեկի համար, այնքան մտածվելու է, որ Ենի ձերը, եթե շանս լնի, շանս ունի, կսպանի սաղեն, հասկանում եք, ենի իրա ժողորդից գիր բանչարեց, այդ ներկյում, ծածր խավի, միջին խավի ժողորդին ազրբեջանցին են ենի տեղ բանի տեղ չրում, դրանց մոտ էլ էլի դա, ուրեմը սոյս են, ջորջան, կոչս, կազմակերպվում ենք տարբեր երկրներում, գնում ենք ռուսական դեսպանատան դիմաց, նորից շեշտեմ, շատ շնորքին ձևով, եղբայրական ձևով գնում ենք և խնդրում ենք և պահանջում ենք, որ Պուտինը, մեր սիրելի մեծ աղբերը, մեր սիրելի Սովետի այն առաջվա երկրների միջև որը ստիրույթում իշխող թագավորը, թագավոր աղբերը, որ մեր գերիներին օր առաջ հետ բերի, եթե գալիս են ու ոչ թե եթե 100% գալու են նորություններով, բանով, այդ ժուրնալիստները դիմեն, ասեն ինչ եք անում, ասում ենք Ռուսաստանին մենք շատ սիրում ենք, հարգում ենք, մեր հարյուրավոր տարվա մեր եղբայրներն են, նրանք կարող են բերել ու կբերեն մեր գերիներին, ուղղակի եկել ենք ասենք, որ մենք պահանջատեր ենք ու խնդրում ենք, որ բերեք մեր եղբայրներին, եղավ ժողովուրդ ջան, կազմակերպեք, ես ստեղից չեմ կարող Արգենտինայում ինչ-որ բան հլս բանված են, հլը այդ եկեղեցում էլ չեն կարացե փոխեն, այդ էլիտան հլը կա, այդ բանակը փոխեցին չապով, կամաս-կամաս փոխումա, դատարանը փոխվումա, միլիցիալությունը փոխվումա, ածը, եկեղեցին մնացել ադրս, այդ եկեղեցին էլ ոնց որ պարագլուխներից մեկն է, ես իմ ինչքան փորփրում եմ, տեսնում եմ, որ այդ եկեղեցին է, այդ մաֆիայի գլուխը, հասկանում եք, հլը մի հատ համահայկական մտեք մի հատ նայեք, տեսեք այդ համահայկական հիմնադրամը, որ կա, դրա պարագլուխները ովքեր են, սրտ խառնոց, տեսեք այդ Գարեգին Բեն, եսին որտեից են, որբեի ան, ովքեր վերևը նստած կարամարում են, լավ, հիմա այս մասով չեմ խորանա, այս գերիների հարցը շատ կարևոր է, ժողովուրդ ջան, այս մասով անպայման արեք, եթե ինչ-որ խորհրդի կամ ինչ-որ օգնության կարիք կլինի, ինչ-որ բան կլինի, անպայման դիմեք, դիմեք, ես կաջակցեմ, ու ես ձեզ խոսք եմ տալի, Հոլանդիայում ես այդ հարցով հիմիկվանից արդեն զբաղված եմ ու անելու ենք դա, գնալու ենք գերիների տիրոջը, այսինքն այն, որ գերիների հարցով ամենագլխավորնա դա Պուտինն է, գնալու ենք խնդրենք, պահանջենք, որ մեր գերիներին հետ դա, եղավ ժողովուրդ ջան, ուրեմն սենց, ես ձեզ ափդեյթ կանեմ, կասեմ ինչի ինչուց է, ես նորից
կրկնեմ, որ այս հարցը կարևոր է, Ժորժ ջան, հիմա իսկականի ժամանակն է, միջև ամառ այդ երիտասարդները պիտի հետ գան, հասկանում եք։ Մենք շատ բաներ ունենք, որ ներսում ասենք զբաղվում ենք, բան արտաքին դրսի հարցերով էլ չենք կարող զբաղվենք, որովհետև ներսում ենք զբաղված, գերիներով, ասենք 17+, եսի միջ, դրսից մեծ վտանգ է սպասվում միշտ Հայաստանին, որովհետև Հայաստանի տեղը այնպիսի տեղ է, ու Հայաստանը ասենք այն վիճակում է, որ պոտենցիալ վտանգ է, ես հիմա նայում եմ, ասենք թուրքը, վրացին, ազերբայջանցին, գնացել են Անտալիա, որոշում են Հայաստան տետարաշրջանը միշտ մտնեն, թուրքն ասում է, հայերը պետք է միանան, չեն կարա չմիանան, պետք է դե ասենք բանան բիզնես անենք, բան անենք, հասկանում եք ինչա կատարվում, դրա դիմաց մենք կարանք այն ժամանակ ասենք քայլեր ձեռնարկենք, երբ ներսի պրոբլեմներ չի լինի, այն որ ասում մի հատ ուղղությամբ կնայենք բոլորով, մի մարդու նման քայլեր կանենք, ու հիմա այդ հարցերը պետք է լուծվի, միջև ամառ պետք է անենք, այս գերիների հարցը ոչ միայն մարդկայինով այդ գերիները պետք է հետ գան, այլ դրան գումարած պետք է այդ հարցը լուծենք, որ ներսում ամեն ինչ նորմալ լինի, սկսենք դրսում զբաղվենք այդ հարցերով, ուրեմն գերիների հարցով զբաղվում ենք, Ժորժ ջան, բոլորով, անխտիր, բոլորը զբաղվում են գերիների հարցով, ու բալանին ասեցի որտեղ է, մի գնացեք Ադրբեջանի դեսպանատան դեմ կռի վարեք, բալանիքը ռուսերի ձեռնա, բալանիքը Պուտին պատի ձեռնա, բոլոր ուժը, եռանդը, սերը ուղեք Պուտինին, սիրեք Պուտինին, եմ որ ասում սիրեք, որ ինքն էլ հետ սիրի բերի, փայփայելով, խնդրելով, պահանջելով, չգիտեմ, ամեն ինչ էլ կփորձենք, բայց կփորձենք այդ մեր երիտասարդներին հետ կբերենք, Ժորժ ջան, գալացող Իրաքի օրը ես մասնակցելու եմ նորից միջոր ցույցի, ես կազմակերպիչներից մեկն եմ, 40 տարբեր մեծ օրգանիզացիաներով կազմակերպել ենք, բնության մասին է խոսքը, էներգի տրանզիցի կա, որ էներգիան փոխվում է, ասենք այդ գազը, բանը քչանում է, բան, ինչ-որ բաներ ենք ուզում անենք, որ մոլորակը ու մեր երկիրը Հոլանդիան, որտեղ ես ապրում եմ, որ ավելի կանաչ լինի, ավելի լավ լինի, դրա համար միջոցառում ենք կազմակերպել, ես այդ միջոցառումը լայվ կանեմ, կարևոր մասերը, որ Հայաստանում էլ կամ ուրիշ երկրներում էլ տեսնեք, որ ինչ ոնց են անում ու ցիվիլ ձևով մարդիկ, ասենք սիգնալ են թողում, որ սենց է ժողովուրդը, սենց է ուզում, ժողովրդաբարություն, հասկանում եք, միլիցիոներների հետ էլ կխոսանք, բոլոր բաներ, ես ձեզ որոշ բաներ ցույց կտամ, որ շատ հետաքրքիր կլինի, դա լինելու է Կիրակի օրը, ժամը 1:30-2-ի կողմերը մեր ժամին, դա Հայաստանում ժամը 5-ի կողմերն է, եթե ցանկություն կունենաք, կդիտեք, ես մոտավորապես մեր կենտրոնը, մեր քաղաքը կցուցադրեմ, ու այդ ցույցը կցուցադրեմ, որ հասկանաք, թե ոնց է այս Հոլանդիայում դա արվում, էդել ըտենց, Ժորժ ջան, երկար չեմ ձանձրացնի ձեզ, հիմա այս հեռախոսը այս լայվը անջատելուց հետո միանգամից զանգելու եմ այս գերիների հարցով, ամեն ինչ, եթե խումբ կա, արվում է ասենք այդ ամեն քայլերը խորհրդակցվելով, իրար հետ մտքեր փոխելով, ընդ չի, որ մեկը մի բան որոշում անում է, մնացածը միանում են, խորհրդացվում ենք, որոշում ենք ինչ անենք, ոնց անենք, ով ինչ կանի, երբ կանի, ցուցակը կազմում ենք, քայլերը կազմում ենք ու անում ենք, ես հիմա դրանով կզբաղվեմ ու ձեզ անպայման տեղյակ կպահեմ, թե ինչ քայլեր են կոնկրետ ձեռնարկելու գերիների առումով, ձեզ բարի օր եմ ցանկանում, աստված ձեր հետ, Հայաստանի ապագան շատ պայծառա, չընկճվեք, եղեք միշտ ուրախ ներսից, ուրախ նրանց տունը, որ փորձանք հայեք այն հայերի տունը, աստված թող այն վերջի կանգարային, որ ասում եմ, ինչ-որ մի լույս բերի ձեր ընտանիք, ինչ-որ մի նոր ծնուն բերի, որ այդ վիշտը մի քիչ թեթևանա, աստված ձեր հետ, լավ եղեք Հայեր ջան, սիրում եմ ձեզ, հարգում եմ ձեզ, մնաք բարով։